Դանիայի հայերը ամոթ կապիտուլյանտ դավաճան վանկարկումներով են դիմավորել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Բայց այս վանկարկումները լսելուց հետո էլ Հայաստանի վարչապետը լայն ժպտացել է և հայտարարել, որ կուզեր հենց այս տարի Հայաստանը դառնար Եվրամիության անդամ։ Եթե երազանք պահելու հնարավորություն ունենայիք, որ թվականին կուզենայիք, որ Հայաստանը դառնար Եվրամիության անդամ։ Որ թվականին այս տարի։ Հայաստանի վարչապետը, որ Կոպենհագենում մասնակցում է ժողովրդավարության գագաթնաժողովին, այս հայտարարությունից առաջ բողոքում է հապկից, նորից հիշեցնում, որ նեղացած են կազմակերպությունից ու այս պահին սառեցրել են հարաբերությունները։ Դուք գիտեք, որ Հայաստանը հապկ անդամ է ֆորմալ առումով, բայց այս պահին մենք սառեցրել ենք մեր անդամակցությունը։ Դուք շարունակելու եք մնալ կազմակերպության անդամ։ Դա արդեն հետագա զրույցի թեմա է, կարևոր է այս պահի իրավիճակը։ Իսկ այս պահին իրավիճակն այն է, որ Հայաստանը չի մասնակցում ՀԱՊԿ միջոցառումներին, որովհետև Հայաստանի տարածքի վրա եղել է ադրբեջանական հարձակում ու կազմակերպությունը դրան չի արձագանքել, պնդելով, որ հստակ չեն Հայաստանի սահմանները, կրկնում է Փաշինյանը։ Այսինքն հիմա ձեր ակնկալիքն այն է, որ Արևմուտքը պետք է ձեզ նոր անվտանգային համակարգ առաջարկի։ Մեր քաղաքական դիրքորոշումն այն է, որ մենք զարգացնում ենք մեր արտաքին հարաբերությունները բոլոր ոլորտներում։ Հիմա մենք անվտանգության առումով համագործակցում ենք Հնդկաստանի, Ֆրանսիայի, այլ երկրների հետ, որոշակի համագործակցություն կա նաև Եվրամիության հետ, որովհետև, ինչպես ես ասացի, ուրախ ենք Հայաստանում եվրոպական քաղաքացիական առաքելության ներկայության համար։ Հայաստանի վարչապետը չի թաքցնում Եվրամիության հետ համագործակցության զարգացման ակնկալիքներ կան։ Մենք հիմա սպասում ենք Եվրամիության որոշմանը միավորելու Հայաստանը եվրոպական խաղաղության մեխանիզմին։ Ես անցած տարի Եվրոպական խորհրդանում հայտարարեցի, որ Հայաստանը պատրաստ է այնքան մոտ լինել Եվրոպական միությանը, որքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Ըստ տեղեկությունների այս պահին Հունգարիան է կանգնած Հայաստան-Եվրամիություն համագործակցության արանքում, վետո է դրել Հայաստանին խաղաղության հիմնադրամից 10 միլիոն եվրոյի աջակցության վրա, պահանջելով, որ Բաքուն էլ օգնություն ստանա ականաձերծման աշխատանքների համար։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին Փաշինյանը խոսել է Կոպենհագենում Դանիայի վարչապետի հետ, Մետե Ֆրեդերիքսենին պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան, հրավերն ընդունվել է։ Իսկ իր ելույթում ուրախություն է հայտնել, որ սկսվել է սահմանազատումը Հայաստանի ու Ադրբեջանի միջև, նորից պատմել է, թե ինչ է Ալմաաթայի հռչակագիրը։ Դա նշանակում է, որ խորհրդային Հայաստանի ու խորհրդային Ադրբեջանի միջև եղած սահմանը դառնում է պետական սահման։ Բայց սա չէ գլխավոր թեման Կոպենհագենում։ Ժողովրդավարության գագաթնաժողովի ժամանակ Փաշինյանն իր թիմի ժողովրդավարական ձեռքբերումների մասին է հայտարարում։ Ըստ նրա, որոշ իրադարձությունների պատճառով Հայաստանի քաղաքացիները կասկածներ ունեն, թե ժողովրդավարություն նշանակում է պակաս անվտանգություն։ 44-օրյա պատերազմը Լեռնային Ղարաբաղում, ադրբեջանական ներխուժումը Հայաստանի ինքնիշխան տարածք 2021-2022 թվականներին ու ավելի քան 200 քառակուսի կիլոմետր հայկական տարածքների օկուպացումը ՀԱՊԿ անտարբերության ու անգործության պայմաններում Լեռնային Ղարաբաղի 100 000 հայերի բռնի տեղահանումը կասկածներ են առաջացրել Հայաստանի քաղաքացիների շրջանում, արդյոք ժողովրդավարությունը ճիշտ ընտրություն է, թե դա նշանակում է ավելի քիչ անվտանգություն։ Հարցնում է Փաշինյանը ու ինքն էլ պատասխանում հարցին. Մենք հավատում ենք ժողովրդավարությանը, ապրում ենք ժողովրդավարության մեջ։ In democracy we believe. In democracy we live. Thank you. Լիլիթ Սարգսյան, Հայլուր։